Հայաստանում բենզինի գինը շարունակում է նվազել, մայրաքաղաքի բենզալցակայաներում ռեգուլյար տեսակի բենզինի 1 լիտրը վաճառվում էր 310, պրեմիում տեսակինը 330 դրամով։ Տնտեսագետ Արմեն Քթոյանը նվազումը պայմանավորում է ռուսական շուկայում ստեղծված իրավիճակով, որտեղից էլ հիմնականում իրականացվում է վառելիքի ներկրումը։ Գլխավոր պատճառը պատճառմիջոցներով պայմանավորված Ռուսաստանում ներքին շուկայում նավթամթերքի ավելցուկն է, որը հանգեցրել է Ռուսաստանում բենզինի գների նվազման։ Հետևաբար տնտեսագետի ներքին շուկայում վառելիքի գների նվազումը պայմանավորված չէ հակամրցակցային դրսևորումներով։ Եթե միջև 2021 թվականը Ռուսաստանից Հայաստան վառելիքի ներկրման որոշակի նվազում էր արձանագրվել, ապա հաջորդող տարիներին ներմուծումն ավելացել է։ 21-ի առաջին կեսին Ռուսաստանի մասնաբաժին Հայաստան ներկրվող բենզինի շուկայում 70-71% էր, 22-ին դարձավ էլի 77-78% ավելացավ աշճանաբար։ Հայաստանը վառելիք է ներկրում նաև Իրանից, որի մասնաբաժինը որոշակի նվազել է պայմանավորված հարևան երկրում գրանցված գնաճով։ 22-ի առաջի կիսամյակին Իրանից ներմուծվել է 20-25 մինչև 30,000 տոննա բենզին, այն դեպքում, երբ որ անցած տարի մոտ 2 անգամ ավելի շատ էր։ Հաշվի առնելով ռուսական շուկայի իրավիճակը, հայաստանյան վարելիքի շուկայի ներկայիս գները հնարավորությունների սահմանը չեն և առաջիկայում ըստ տնտեսագետի նվազումը կշարունակվի։ Բենզինից բացի նվազել է նաև հեղու գազի գինը, հիմա 130-ից 140 դրամի սահմանում է։ Բրյուր Մկրտչյան, Աշոտ Խաչատրյան, Նուրեր։